18 թվից սկսենք արդեն սերինի արտադրանքը, 1.5 միլիոն դոլարի ներդրում արվում է, 3-ից 5 տարվա մեջ պլանավորում ենք 20 անգամ շատ։ Տարածքը 10,000 քառակուսի մետր աստղ, մենք զբաղեցնում ենք 2,500-ով, պոտենցիալի 15-20% ենք օգտագործում, 35-40 տեսականի ունենք ապրանքի, մրցակից չունենք ոչտեղ, ոչ Ռուսաստանում, ոչ էլ ՎԱՏՄ-ի սահմաններում։ Մեր ընկերությունը միակն է տարածաշրջանում, որ արտադրում է չժանգոտող պողպատի սանտեխնիկա, լվացարաններ, զուգարանակոնքեր, աղպամաններ տարբեր տեսակի, հավաքական լվացարանները, որոնք չափերով ավելի երկար են և միանգամից մի քանի հոգի կարող են ձեռքերը լվանալ։ Հակավանդալային սանտեխնիկան շատ հարմար է օգտագործել հասարակական վայրերում, որտեղ որ մարդկային հոսքը շատ է։ Նաև ինքը հակաբակտերիալ մակերես ունի։ Խնամքը շատ պարզ ու հասարակական, ընդամենը մի հատ մաքուր շորով կարելի է իր մակերեսը փայլեցնել։ Որպես օգտագործում ենք նյարդավիճ ստալ, թիթեղները կտրում ենք, ծառում ենք, պատրաստում ենք, արդեն զագատովկա։ Երկրորդ հարկում զբորոշնի ցեխն է, որտեղ այդ զագատովկից մեր պրոդուկցիան ենք հավաքում։ Վերջի փուլը որակի հսկողության բաժինն է, որտեղ այդ մեր արտադրանքը փորձարկվում է։ Կնդրել ենք, որ մեզ 3 տարով հետաձգեն NDC-ի վճարումները մեր մուծման և արտահանման, 20% կապիտալը էլի կգնա զարգացման, մենք արդեն կարանք անհրաժեշտ մեզ հաստոցներ ձեռք բերենք, խնդիրը միակ մեր կադրերի պատրաստման մեջ է։ Ապրիլից մինչև այսօր մարդ ենք մանգալի, որ արդեն պատրաստ ենք, որ ստանոքը գա, 4-5 օր իրանց պետք է այդ ամեն ինչը ցույց տան, սովորացնեն, որ այդ մարդիկ աշխատեն։ Ժողովուրդը ուզում է աշխատել, բայց երևի թե իրանց պետք է ուղղորդեն, ցույց տան, որ այստեղ վարպետը անհրաժեշտ։ 80-ից 90 աշխատատեղ այսօր ողորում ունենք։ Ես աշխատել եմ մոտավոր 1 տարի այդտեղ շինարարություն։ Հետո մասնագետ վերեցին, ցանկությունը շատ էր էլի, որ ասենք ես մասնագիտությունը սովորել։ Այն արտադրանքը, որը ստեղից դուրս է գալի, ինքը պետք է մի 100%-ի որակով, քանի որ մենք մեր անունը դնում ենք այդ ապրանքի վրա։ 5 տարի երաշխիք ենք տալի, եթե ինքը հայտնաբերեց, որ ինչ-որ մի բան անվորակ է, դու ինքը այդ ամեն ինչը մեր հաշվին հետաուղարկում գործարան, ու մենք այդ ամեն ինչը ուղում ենք ու էլի հետ ենք վարում, քանի որ իմինը պողպատի վրա 50 տարի է երաշխիք։ Արտանում ենք Ռուսաստան, Բելարուսիա, Ղազախստան, ՎԱՏՄ երկրներ։ Օրինակ Բելարուսի մայրաքաղաք Մինսկում, կայարաններում, ավտոկայարաններում տեղադրված են մեր հայկական արտադրության սանտեխնիկան։ Ռուսաստանում, Բելարուսիայում ու Ղազախստանում ունենք 10-12 ընկերություն, որոնք մեր պրոդուկցիան ներկայացնում են տարբեր պրոյեկտներում։ Այսօր ողորմ կարանք 1000-1200 տամսական սպառում։ Սեպտեմբեր, հոկտեմբեր արդեն տես քայլեր անենք, որ Եվրոպա արտահանենք, ինչքան արտադրենք, այդքան կսպառենք։